Հայաստանում վաճառքի հաջողակ մասնագետները շատ չեն։ Եվ իրենց ամենակարևոր առանձնահատկություններից մեկն այն է, որ իրենք չեն թողնում տպավորություն այս կամ այլ ապրանքը կամ ծառայությունը վաճառելու, այլ ստեղծում են մի իրավիճակ, որտեղ հաճախորդը ինքնուրույն կայացնում է որոշում, գնելով ամենաօպտիմալ տարբերակը իր խնդիրների լուծման համար։ Ձեզ հետ Վահագներ Ղազարյան, Ստամինա վաճառքի աութսորսինգային ընկերության հիմնադիր տնօրենը։ Նախորդ մեր վիդեո հոլովակի ընթացքում ես ձեզ ներկայացրեցի վաճառքի մասնագետի 7 ամենակարևոր հատկանիշները, որոնք օգնում են դառնալ պրոֆեսիոնալ մասնագետ։ Այսօր ես ձեզ կշարունակեմ ներկայացնել ևս 5 հատկանիշներ, որոնք իրապես դարձնում են վաճառքի մասնագետին իր գործի էքսպերտ, էապես նպաստելով վաճառքի արդյունավետ գործընթացների իրականացմանը հայաստանյան բիզնես միջավայրում։ Որևէ ապրանք կամ ծառայություն ներկայացնելիս պետք է անպայման հիշենք ոսկե կանոնը։ Պրոդուկտի գրագետ պրեզենտացիայի հմտություններ։ Ցանկացած ապրանք կամ ծառայություն ներկայացնելիս նախ եւ առաջ միշտ անհրաժեշտ է հիշել ոսկե կանոնը։ Ներկայացրու այն արժեքը, որը հաճախորդը ստանում է քո ապրանքներից եւ ծառայություններից։ Հետո նոր ցույց տուր, թե ինչպես է աշխատում այն կամ ինչպես օգտվել տվյալ պրոդուկտից։ Ամենատարածված սխալները, որ հայկական բիզնես միջավայրում տեղի են ունենում վաճառքի պրոցեսի ժամանակ, հետեւյալն են։ Սկզբում ներկայացվում է պրոդուկտի գինը։ Չի ներկայացվում այլ պրոդուկտների հետ համեմատականներ։ Չի լինում վիզուալիզացիա տվյալ ապրանքի կամ ծառայության։ Եվ վերջապես, վաճառողը փորձում է համոզել տվյալ հաճախորդին, այլ ոչ թե օգնել եւ խոսել օգուտների եւ առավելությունների լեզվով։ Սրանք բոլոր այն հարցերն են, որոնց վերաբերյալ մենք ունենք մեր փորձը եւ մոտեցումները, որը պատրաստ ենք ներկայացնել ավելի մանրամասնորեն, կիրառելով տարբեր գործիքներ եւ ունակություններ պրոդուկտի արդյունավետ պրեզենտացիայի իրականացման համար։ Առարկությունների բլոկավորում եւ հաղթահարման հմտություններ։ Ինչ է առարկությունը։ Ինչու են մարդիկ առհասարակ առարկում։ Ինչու չեն գնում միանգամից այն ապրանքը կամ ծառայությունը, որն իրենց պետք է։ Եթե նման հարցեր են առաջանում վաճառքի մասնագետի մոտ, ապա կարող եմ վստահաբար նշել, որ դեռ չեն զգացել վաճառքի ամենակախծեր պահը։ Այո, հենց առարկությունից է սկսվում վաճառքի ամենաբուն պրոցեսը։ Չէ՞ որ առաջի անգամ, երբ հաճախորդը ձեզ ասում է ոչ, ապա դա ամենաառաջի ազդակն է, որ նա պատրաստ է ձեզ հետ բանակցել։ Սակայն մինչ այդ ամենին հասնելը, մեզ հարկավոր է որքան հնարավոր է նվազեցնել առարկությունների ռիսկը եւ փորձել նախապես պատրաստվել դիմադրությանը։ Իսկ այդ ամենի համար հաջողակ վաճառքի մասնագետը նախապես դուրս է գրում բոլոր հնարավոր առարկությունները, որոնք կարող են առաջանալ հանդիպման ժամանակ հաճախորդի կողմից, եւ ըստ էության ունենում բոլոր հնարավոր առարկությունների պատասխանները, էլ ավելի նվազեցնելու դիմադրությունը հաճախորդի կողմից։ Բերեմ օրինակով։ Եթե մենք գիտենք, որ հաճախորդը հնարավոր է առարկել գնի վերաբերյալ, ասելով, որ գինը թանկ է, այդ դեպքում մենք նախ եւ առաջ պետք է բլոկավորենք նրա առարկությունը, ինքներս նշելով, որ այո, մեր պրոդուկտի գինը թանկ է, սակայն այդ գինը համապատասխանում է մեր ծառայությունների որակին։ Առարկությունների բլոկավորման հատկանիշը ամենակարևոր ունակություններից է վաճառքի գործընթացի եւ առհասարակ վաճառքի մասնագետի համար։ Ուստի մենք առաջարկում ենք ստեղծել եւ ադապտացնել բոլոր հնարավոր առարկությունները ձեր պրոդուկտի արդյունավետ վաճառքի իրականացման համար։ Գործարքի փակման հմտություններ։ Պատկերացրեք մի իրավիճակ, երբ որսորդը գնալով որսի ցանկանում է տուն վերադառնալ, գոնե մեկ որս կատարած։ Նման դեպքում, եթե դու նշան ես բռնում որսին եւ կրակում ես,
Հավանականությունը 50-50 է, որ դու կհաջող ես տվյալ որսին։ Իսկ եթե նշան ես բռնում եւ չես կրակում, ապա 100% կարող ենք համոզված լինել, որ որևիցե որս տեղի չի ունենա։ Այդպես է նաեւ գործարքի փակման ժամանակ։ Հարկավոր է որսալ ճիշտ պահը վաճարքի գործընթացը արդյունավետ կերպով փակելու համար։ Ոչ պետք է շտապել, ոչ պետք է ուշացնել։ Պետք է ընտրել օպտիմալ պահ եւ կիրառելով համապատասխան գործարքի փակման գործիքներ արդյունավետ կերպով ավարտին հասնել բուն վաճարքի պրոցեսը։ Իսկ թե ինչպիսի գործիքներ եւ հմտություններ են կիրառվում գործարքի փակման ժամանակ, մենք ավելի մանրամասն են կարող ենք սովորել միասին Salesforce App ծրագրի շրջանակներում։ Երաշխավորություն ստանալու հմտություններ։ Եթե վաճարքի մասնագետին թվում է, թե հաջող գործարքի փակումից հետո այլևս անելիք չունի, ապա կամ տվյալ վաճարքի մասնագետը չի ցանկանում նոր հաճախորդներ ներգրավել, կամ ուղղակի չգիտի, թե ինչպես կարելի է վերցնել երաշխավորություն։ Ինչպես կարող ենք վերցնել երաշխավորություն։ Շատ հեշտ։ Easy. Եթե հաճախորդը գոհ է ձեր տրամադրած ծառայություններից, ապա նա պատրաստ է առնվազն 4-5 հոգուի շրջապատից առաջարկել, որպեսզի դառնա ձեր հաճախորդը եւ օգտվի ձեր ծառայություններից։ Մեզ ուղղակի մնում է շատ կարճ եւ հակիր ձևով դիմել տվյալ հաճախորդին եւ ստանալ երաշխավորություններ։ Մեկն միշտ հիշեք, հիշելու։ Մեկն միշտ պետք է հիշել, որ ձեր ամեն հաջորդ հաճախորդի հետ գործարքի հապակման հավանականությունը էապես կապված է, թե որքան լավ եք աշխատել ձեր նախորդ հաճախորդի հետ։ Ձեզ մնում է միայն երաշխավորություն վերցնելը եւ նախապատրաստվելը հաջորդ հաճախորդի հետ աշխատանքի։ Հետադարձ կապ եւ հետ վաճառքյա սպասարկում։ Չնայած մեր արձանագրմանը, որ յուրաքանչյուր հաճախորդ եւս նոր մեկ հաճախորդ կամ մի քանի հաճախորդ ներգրավելու հնարավորություն կարող է մեզ ընձեռել, պետք է փաստենք, որ հաջողակ եւ պրոֆեսիոնալ վաճառքի մասնագետների համար չեն լինում հին եւ նոր հաճախորդներ։ Լինում են գնորդներ եւ լոյալ հաճախորդներ։ Իսկ հաճախորդին լոյալ դարձնելու համար անհրաժեշտ է ոչ միայն իրականացնել բարձրակարգ սպասարկում, այլ նաեւ ապահովել շարունակական կապ անկախ նրա ապրանքների, ծառայությունների եւ ապրանքների գնելու հաճախականությունից։ Հետադարձ կապը եւ սպասարկումը շատ հաճախ մոռացվում է վաճառքի մասնագետների կողմից։ Ինչն էլ նպաստում է նրան, որ տվյալ հաճախորդը այլևս չի ցանկանում վերադառնալ վաճառքի մասնագետի մոտ եւ օգտվել իր ծառայություններից, այլ փորձում է իր խնդիրների լուծումը գտնել մրցակիցների մոտ։ Այդ պիսով ստացվում է, որ մենք աշխատում ենք մեր մրցակիցների համար, քանի որ չենք կարողանում պահել եւ դարձնել լոյալ մեր հաճախորդներին։ Միշտ պետք է հիշենք, որ այն անձը, ով համաձայնվել է մեկ անգամ գնում կատարել մեզ մոտից, նա դեռ մեր հաճախորդը չէ։ Մեր հաճախորդը նա կդառնա միայն ու միայն այն դեպքում, երբ որ վերադառնա մեզ մոտ երկրորդ գնումը կատարելու համար։ Custom. Եվ որպեսզի մենք կարողանանք հաճախորդին դարձնել լոյալ, մեզ միշտ անհրաժեշտ է շարունակական կապ եւ հետադարձ կապ ստանալ տվյալ հաճախորդից ծառայությունների, որակի եւ բարելաման ուղղությունների վերաբերյալ։ Եթե ձեզ հետաքրքրեց այն ամենն, ինչ դուք հենց նոր լսեցիք եւ ցանկություն ունեք ավելի մանրամասն ուսումնասիրելու եւ տեղեկություն ստանալու մեր ծրագրերի վերաբերյալ, ուստի կխնդրեմ ձեզ Facebook-յան մեր էջին ուղարկել անձնական նամակ եւ մեր մասնագետները շատ արագ կապ կհաստատեն ձեզ հետ եւ կմշակեն ձեզ համար ինդիվիդուալ առաջարկ, որը հնարավորություն կտա ձեզ դառնալու վաճառքի պրոֆեսիոնալ մասնագետներ։ Հաջորդ մեր հանդիպման արդեն կանրադառնանք վաճառքի բաժնի աշխատանքների վերահսկման, պլանավորման եւ ղեկավարման ճիշտ գործիքներին, որը թույլ կտա միավորելու պրոֆեսիոնալ մասնագետներին, կազմակերպելու նրանց արդյունավետ աշխատանքը եւ ստեղծելու հավելյալ արժեք տվյալ կազմակերպության համար։ Ձեզ հետ Վահագներ Ղազարյան, կհանդիպենք մեկ շաբաթից։ Ստեսյուն։ Yeah, stamina. Get a quick pause for the camera.